Ողջույն։ Սիվիլնետի տաղավարում այսօր հյուրընկալել եմ Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար Զարե Սինանյանին։ Ողջույն, պարոն Սինանյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ ձեր հրավերին։ Ես ձեզ եմ շնորհակալ։ Պարոն Սինանյան, ավարտվեց համաշխարհային հայկական երկրորդ գագաթնաժողովը։ Դուք ունեք արդեն նախնական վերլուծություն, գնահատականներ, ինչ տվեց այն։ Նախ շնորհակալություն հնարավորության համար եւ շնորհակալություն նաեւ ձեր ներկայության համար գագաթնաժողովին։ Ասեմ, որ այս պահին մենք մի քանի աշխատանքային հանդիպներ ենք անցկացրել, որպեսզի վերլուծենք գագաթնաժողովը։ Սկզբից իրականում կենտրոնացել ենք տեխնիկական հարցերի, լոգիստիկ հարցերի վրա։ Բովանդակայինը կարծում շարունակական գործընթաց է լինելու, եւ իհարկե նաեւ պետք է այդ հարցախույզերի սերվեյների արդյունքները ստանանք մասնակիցներից, որպեսզի հասկանանք ինչ դասեր ենք քաղում այս ամենից։ Ընդհանուր առմամբ իհարկե եւս մեկ անգամ համոզվեցինք, որ հավաքները, մանավանդ այս ֆորմատով, երբ փորձագետներ են միայն մասնակցում որպես բանախոս, փորձագետ ասելով չեմ հասկանում զուտ մասնագիտական իմաստով փորձագետ, այլ նաեւ կյանքի փորձի իմաստով փորձագետներ, եւ ի տարբերություն առաջին գագաթնաժողովի մեր ձևաչափի ֆորմատի փոփոխությունը կարծում դրական էր, որովհետեւ անցյալ անգամ եթե մենք միայն պանելային քննարկումներ ունեինք, որը ինքնին մասնակիցների, այսինքն պատվիրակների մասնակցության սահմանափակում էր առաջացնում, այս անգամ մենք ունեինք պանելային քննարկումներ, բայց նաև ավելի փոքր քննարկումներ, այսպես breakout session կոչված տեսքով, ունեինք կլոր սեղանի ֆորմատ, ունեինք դեբատների ֆորմատ, ունեինք հանրային քվեարկության ֆորմատ, այլ մենք համարյա հայտնի բոլոր ֆորմատները որտեգրել էինք, որպեսզի նախ մասնակիցներին հնարավորություն տանք ընտրել այն ձևաչափը, որը իրենց է ավելի ցանկալի, ինչպես նաև մաքսիմալ, այսինքն առավելագույն մասնակցության հնարավորություն ձեռնել նրանց համար։ Պարոն Սինանյան, գագաթնաժողովը կոչվում է համաշխարհային հայկական, համահայկական չէ, բայց իհարկե կարծում եմ այս հարցը բոլորին է հուզում։ Արդյոք ովանդակությամբ իր կազմով այն իրապես համահայկական էր, դուք գիտեք երևի թե կրահում եք ինչ պետք է հարցնեմ, ոչ բոլորն էին մասնակցում, ինչու։ Ոչ բոլոր ավանդական կառույցները, կուսակցությունները, արդյոք հրավերները ուղարկվել են, մերժվել են։ Սիրով պատասխանեմ հարցին, տեսեք, մեր գագաթնաժողովի տրամաբանությունը առաջինից հետո չի փոխվել։ Տրամաբանությունը նույնն է մնացել, ձևաչափը փոխվել է, այսինքն մենք կենտրոնանում ենք անհատի վրա, մենք կենտրոնանում ենք անձանց վրա։ Կազմակերպություններին չենք հրավիրել, հրավիրել ենք այդ կազմակերպությունների անդամներին։ Հրավերներ ուղարկվել են։ Անկասկած, իհարկե, ու հրավիրել ենք, ով եկել է, եկել է, ով չի եկել, չի եկել։ Ես ամենևին չեմ ուզում կենտրոնանալ նրանց վրա, որոնք ներկա չեն եղել, որովհետև կարծում ճիշտ է կենտրոնանալ այն մարդկանց վրա, որոնք ներկա են եղել, ու մենք որ աշխատել ենք։ Հետևաբար այն համահայկական է, գիտեք, այդ սեմանտիկայի հարցը չէ, բառախաղ է, համահայկական թե համաշխարհային հայկական, ուզում ասել դրա մեջ խորը իմաստ մի փնտրեք։ Մենք 62 երկրներից առնվազն ունեցել ենք ներկայացուցիչներ, եւ եթե ուսումնասիրեք, թե ով է ներկա եղել, կտեսնեք հսկայական սպեկտր, սկսած հին Սփյուռքից, նոր Սփյուռքից, ավանդական Սփյուռքից, ոչ ավանդական Սփյուռքից, մարդիկ, որոնք ներկա էին փոքր համայնքներից, որոնք կարելի է մտածել, որ ինչու են իրենք ներկա, բայց այնուամենայնիվ մենք իրոք փորձել ենք այնպես անել, որպեսզի, օրինակ, չգիտեմ, Ֆինլանդիայի կամ Էստոնիայի հայրը իրենց ավելի քիչ ուշադրության կենտրոնում չզգան, քան Միացյալ Նահանգների կամ Ռուսաստանի հայրը։ Բնական է, որ աշխարհագրական սփռվածությունը անխուսափելիորեն արտահայտել է Սփյուռքերի կամ Սփյուռքի աշխարհագրական սփռվածությունը։ Բնական է, որ Ռուսաստանից մեծ էր պատվիրակությունը, բնական է, որ Ֆրանսիայից շատ մեծ էր պատվիրակությունը, բնական է, որ Միացյալ Նահանգներից էլ ևս մեծ էր։ Բայց ասեմ, որ երևի ինչպես նաև առաջին անգամ, եւ սա կարծում եմ պատահական չի եւ շատ այսպես մտածելու տեղ է տալիս, Ֆրանսիայի պատվիրակությունը ամենախոշորն էր համեմատելով իր չափսին, այսինքն եթե Միացյալ Նահանգներում մենք ունենք Ֆրանսիայից առնվազն 3 անգամ ավելի մեծ համայնք, չեմ կարծում, որ Միացյալ Նահանգների ներկաների թիվը գերազանցում էր Ֆրանսիայի ներկաների թիվը։ Պարոն Սինանյան, գագաթնաժողովների մասին իմ վերջին
հարցը, որն է ձեր ակնկալիքը այս ձևաչափից, շոշափելի առարկայական դաշտում։ Իհարկե, կապեր ստեղծելը լավ է, մարդիկ ծանոթանում են, շփվում են, շատ լավ է, բայց ի վերջո մարդկանց մոտ, հասարակության մոտ կարող են հարցեր ծագել, մեծ ռեսուրս է ծախսում, ինչ են տալիս այս գագաթնաժողովները։ Տեսեք, մենք ուզում ենք բոլորս, որպեսզի մի անգամից ունենանք դրական եւ շոշափելի արդյունքներ։ Եթե մարդկանց հարցնես, իսկ դուք ո՞նց եք պատկերացնում այդ արդյունքը, այսինքն ինչ որ մարդիկ շուռ են գալու, ասելու են, վերջ ամբողջ սփյուռքը մոբիլիզացվում է աշխատելու հանուն Հայաստանի, կամ վերջ մենք ընդհանուր օրակարգ ենք ձևավորել, կամ ասում են, վերջ բոլորս գալու ենք եւ ներդրելու ենք, ներդումներ ենք անելու Հայաստանում, կամ բոլորս հայրենադարձվում ենք, պետք է բոլորին հիասթափեցնեմ, դա տեղի չի ունենալու որևէ պարագայում, որևէ դեպքում։ Եթե Հայաստանը նույնիսկ վաղը դառնա աշխարհի ամենաանվտանգ եւ ամենա տնտեսապես այսպես խոստումնալից երկիրը, միևնույն է, դա էլի տեղի չի ունենալու։ Ուրիշ հարց է, որ ինչպես ենք մենք աշխատում սփյուռքի հետ, որպեսզի կարողանանք հնարավորինս մերձեցնել մեզ հոգեբանորեն իրար, որպեսզի կարողանանք այն առնվազն նվազագույն ընդհանուր հայտարարի գալ, առանց որի չենք կարող շարժվել առաջ։ Այսինքն հարցեր ինչպիսին են Հայաստանի անվտանգությունը, որ ասեմ առաջին օրվա քննարկման ամբողջ թեման էր, եւ ընդ որում, երբ որ ասում ենք անվտանգություն, չհասկանանք միայն զենք ու զինամթեր, այլ հասկանանք տնտեսական անվտանգություն, առողջապահական անվտանգություն, շրջակայմիջավայրի անվտանգություն, այսինքն այդ ամբողջ կոմպլեքսի իմաստով։ Բնական է, որ դրա շուրջ մենք պետք է համաձայնենք, մեզ պետք է անվտանգություն, առանց անվտանգության համաձայնենք, որ չենք կարող գոյատևել։ Կարծում եմ բոլորը դրան համաձայն են, չէ՞։ Այդ հայտարարին հաջողվում է գալ գոնը նշանակ։ Եվ մեր շատ այսպես մինիմալ նպատակը այդ հարցերը հնարավորինս իրատեսական հարթության վրա դնելն է, որովհետև այդտեղ մենք լուրջ խզվացություն ունենք Սփյուռքի եւ Հայաստանի միջեւ, եւ դա էլ հասկանալի է։ Տեսեք, եթե մեկը բնակվում է, ասենք, Նյու Յորքում կամ Լոս Անջելեսում, առավոտյան օր արթնանում է, ինքը աշխարհի ամենաանվտանգ երկրում է գտնվում, տնտեսական ամենամեծ հնարավորություններով, մեծ բնակչությամբ, եւ ինքը իրեն կարող է թույլատրել ունենալ ինչ որ իղձեր եւ նպատակներ կապված Հայաստանի հետ, որը այն մարդը, որը արթնանում է առավոտյան եւ նորից հիշում է, որ ինքը Թուրքիայի սահմանից 40 կիլոմետր հեռավորության վրա է գտնվում, որ կողքի Թուրքիան 90 միլիոն բնակչություն, իսկ Ադրբեջանը, ագրեսիվ Ադրբեջանը 9 եւ ավել միլիոն բնակչություն, որ մենք երկու կողմի շրջափակված ենք, որ աշխարհագրական ռազմավարական խորություն չունենք եւ այլն եւ այլն, այս ամբողջ իրականությունները այստեղ բնակվող մարդուն բերում են մեկ այլ, այսպես, իրողության գնահատման հարթության վրա եւ Սյուրքային մեկ այլին։ Հետեւաբար սա այսպես մեծ բան չի, հասկանում եք, ողբերգություն չի, պարզապես պետք է հասկանանք իրար, որ տեսեք, դուք կարող եք այսպես մտածել, մենք չենք կարող, բայց դուք պետք է հասկանաք, որ մենք չենք կարող, մենք էլ կարող ենք ընդունել, որ այո, ձեր մտահորիզոնը մի քիչ կարող է ձեզ ավելի մեծ ազատություններ տալ, որ միգուցե մենք էլ դրանից օգտվենք։ Լավ, շուտ բոլորը խոսում են Սփյուռք Հայաստան մեծ անջրպետի մասին, որը առավել խորացել է 2020 թվականից հետո։ Շատ հստակ այսօր պետության կամ ձեր որպես հանձնակատարի բանաձևը, ակնկալիքը ո՞րն է Սփյուռքի միջին վիճակագրական, մեր հայրենակցից, եւ այո, ինչ կարող ենք մենք որպես պետություն առաջարկել այդ ձեր նշած մարդուն, որը առավոտյան արթնանում է ապահով Նյու Յորքում, ինչպես նրան պետք է բերենք Հայաստան, իհարկե ոչ պատրանքներով, երազային կենացներով։ Տեսեք, բոլոր այն լուծումները, որոնք անհրաժեշտ են Սփյուռքից հային բերելու Հայաստան, խոսքը ֆիզիկական բերելու մասին չի, այո, հոգեբանական, ամենա ինձ թվում է առաջին հերթին հոգեբանական, որովհետև հոգեբանական բերումից նաև կախված է հետագա ֆիզիկական նաև Հայաստանի հետ մերձեցումը։ Այդ բոլոր գործոնները նույն այն գործոններն են, որոնք անհրաժեշտ են նրա համար, որպեսզի Հայաստանում բնակվող հայը իրեն համարի լիարժեք, այսպես, կայացած մարդ, երջանիկ մարդ եւ չմեկնի Հայաստանից։ Ուզում ասել, Սփյուռքին Հայաստանի մոտեցնելու համար պետք չի ինչ-որ մեծ արտառոց բաներ անել։ Մենք պետք է իրոք ագրեսիվ, ակտիվ, պրոակտիվ ձևով բարելավենք պետական կառավարման համակարգը, օրենքները, միջավայրը, տնտեսությունը, Հայաստանը գրավիչ դարձնենք նախ ստեղի բնակիչների համար, որպեսզի մնան, չգնան, եւ դա ինքնին այն նույնն է, ինչ որ անհրաժեշտ է Սփյուռքին Հայաստանին կապելու համար։ Սա պահանջում է աշխատանք։
հիմա այս աշխատանքի մեջ կարող են երկու տեսություն ունենալ, չէ՞, մեկը որ դե գիտեք ու սա հաճախ հնչում է սփյուռքի հայերի շուրթերից, որ գիտեք որ Հայաստանը լավ լինի, մենք էլ կգանք կապրենք այդտեղ, դա մի տեսություն է, մենք ձեր կարիք ունենք, այո, բայց չէ՞ որ որպեսզի Հայաստանը լավ լինի, հաշվի առնելով մեր սակավ ռեսուրսները, մեր գոյաբանական խնդիրները, որ մենք ունենք անվտանգային, ճիշտ կլինի, որ սփյուռքը մասնակցի այդ բարելավման գործընթացին։ Ինչպես ենք լուծում այս։ Որտեղ ենք լուծում, դե տեսեք, մենք մեր ծրագրերի միջոցով օրինակ բացում ենք դռները հնարավորինս պետական կառավարման համակարգի։ Մենք այս գագաթնաժողովի եւ նման ֆորումների միջոցով անընդհատ հարթակ ենք ստեղծում երկխոսության համար։ Տեսեք, մեր գագաթնաժողովին օրինակ երկու նախարարական պանելներ կային, ընդհանրապես 6 նախարար էր մասնակցում, բոլոր այն նախարարները, որոնք ինչ-որ ձևով առնչվում են Սփյուռքի հետ կամ որոնց գործունեությունը ինչ-որ ձևով Սփյուռքի հետ շփման հնարավորություն է ստեղծում, ներկա էր վարչապետը, ներկա էր նախագահը, անվտանգության խորհրդի նախագահը, ուզում ասեմ, պետությունը ինքնին ներկա է եւ ներկա է ոչ թե ինչ-որ հաթաթակ արթալու իմաստով կամ հայրենասիրական այսպես ամբողջ ճառեր ասելու, այլ հաշվետվություն է տալիս, ասում է, որ բացատրում է, ասում է, մենք սա ենք անում, այս դեպքում այս լուծումն ենք դել, սա ենք անում, եւ կարծում դա էլ կարեւոր է, որպեսզի պետությունը զգա, որ որքան էլ որ Հայաստանի հարկատուն իհարկե մեր բազան է, մեր ընտրազանգվածն է, մեր քաղաքացիներն են, որ առանց որի պետություն չի կարող լինել, այնուամենայնիվ մենք Սփյուռքի հետ ունենք կարևորագույն հարաբերություն եւ հիշենք, որ Սփյուռքը տարբեր բնակավարներում մեր կյանքի շատ կարևոր դեր է խաղում, սկսած, գիտեք, քրթական բնակավարից վերջացրած տնտեսական զարգացման իմաստով, եւ դա միայն կարող է բարելավել։ Ես անընդհատ հիշեցնում եմ ընդհանրապես Հայաստանի հանրությանը, իմ գործընկերներին, որ տեսեք ոնց է, որ հաճախ կարող ենք այսպես հեգնանքով խոսել Սփյուռքի մասին, բայց երբ որ ուզում ենք աշխարհի համար հասկանալի դառնալ, միանգամից սկսում ենք Շառլ Ազնավուրի մասին խոսել, Վիլյամ Սարյանի մասին խոսել, գովում ենք, չգիտեմ, Փարաջանովին գովում ենք, Արամ Խաչատրյանին, առանց մի բան մտածելու, հա, իրենք հայ են, բայց իրականում Հայաստանից դուրս են գործել, այդ իրանց հանճարը իրագործվել է դուրս է, բայց ո՞րն է ամենակարևորը, որ մեզ որպես ազգի հարազատ են դարձրել աշխարհին, ընդհանուր լեզու ենք թե աշխարհը, չհեռանալով մեր մշակութային արմատներից, հետևաբար դա ամենալավ են օրինակն է, թե ինչպես կարելի է Սփյուռքի ռեսուրսը օգտագործել իշահաս պետության, իշահաս ազգի, եւս մի անգամ էլ կկնեմ, որ այսօրվա մեր Ֆրանսիայի հետ ունեցած հատուկ հարաբերությունների հիմքում, արմատում, դա ֆրանսիահայության 120 տարով պատմությունն է, այսինքն այն հսկայական դերը, որը ֆրանսիահայությունը խաղացել է Ֆրանսիայի մշակութային, տնտեսական, քաղաքական նույնիսկ միջավայրի ստեղծման մեջ, այսօր մեզ դիվիդենդներ է տալիս միջպետական արտառոց հարաբերություններ ունենալու, եւ մեր ամենավատ, ամենավտանգավոր գոյաբանական պահին, գոյաբանորեն ամենավտանգավոր պահին մենք ունենք կողքներս մի պետություն, որը իթե աշխարհագրությանը նայեք, ոչ մի կապ չունի մեր հետ։ Բայց Ռուսաստանում էլ ունենք այդ ձեր նշած կարկառուն դեմքերը, այդ պատմություն ունեցող համայնքը։ Նույնական է իրավիճակը։ Շատ լավ արձեք տալիս, դե իհարկե Ռուսաստանում մոտ էլ չի նույնիսկ դրան, մեր հսկայական ներդրումը ռուսաստանյան, դրանից հետո սովետական, դրանից հետո ռուսական դաշնության կյանքում, էլի կոնկրետ մշակութային, քաղաքական, այդ բոլոր անունները, չգիտեմ, Լազարևներից սկսենք, վերջացնենք գիտական դաշտում եւ քաղաքական դաշտում սովետական փուլում բոլոր մեր մշակութային մասին չեմ խոսում, դա չի վերածվել պետության թերացումը, գոնե անկախությունից հետո։ Չէ, պետության թերացումը չի, ինչ որ թերացում, պետության թերացումը չի, իմ կարծիքով դա Ռուսաստանի պետության սպეციფიկայի պատճառն է առաջին հերթին, երկրորդն էլ ես կարծում եմ, որ համայնքն էլ չի կարողացել գտնել այն բանաձևը, որը այդ յուրահատուկ համակարգում հնարավորություն կտար մաքսիմալ ազդեցությունը ձեռք բերել։ Բայց եկեք պետության վրա այսել չհանենք իհարկե պատասխանատվությունը, իհարկե պետությունը ինչ որ չափով պետք է գոնե, ասես գաղափարական ուղղություն տա համայնքներին, ես ասում ուղղություն չի կարող տալ, որովհետև դա ոչ միայն իմ կարծիքով դժվար է կամ անհնար է, այլ նաև անօրինական է այլ պետություններում բնակվող հայերին
քաղաքական ուղություն տալ կամ ինստրուկտաժ տալը միացյալ նաներ մնա չէ որ քաղաքականը համաձայնեք իհարկե ես դրա համար ասում եմ որ գաղափարական պետությունը պարտավոր է անել անպայման պետք է ուղություն տալ որովհետև ի տարբերություն պետության երբ որ մենք ասում ենք սփյուռք իրականում գործ ունենք շատ վերացական եւ ապակենտրոնացված եւ բազմաշերտ եւ նաեւ այսպես շատ կտորների բաժանված մի իրականության մասին անհնար է նման իրականությունում որպեսզի իրեն գոյացնեն գաղափարական ուղությունները ի վերջո պետությունը կենտրոնացած մարմին է պետությունը դրանց հայացքը մեկը ծևեռվում է դեպի Հայաստան ի ծևեռվում է դեպի Հայաստան եւ ինչ խոսք որ այդ ուղությամբ ծախողում միշտ եղել է Պարոն Սիմոնյան, մենք քարոզչության մասին, գաղափարների մասին դեռ կխոսենք։ Իմ հաջորդ հարցը հանձնակատարների ինստիտուտին է վերաբերում, որը արդեն գործարկվել է։ Վերջերս Երևանում տեղի ունեցավ նրանց հանդիպումը վարչապետի հետ։ Հարցս հետևյալն է. ինչպես են ընտրվում այդ մարդիկ։ Արդյոք համայնքներում հեղինակություն անում, ինչ որ անցած ճանապարհ ունեցող մարդիկ են, ինչպես են ընկալվում։ Շատ լավ հարց եք տալիս։ Ուրեմն մի փոքր երևի նախապատմություն պետք է առաջարկեմ դիտորդներին եւ ձեզ թե ինչու հանձնակատարներ, ինչ են հանձնակատարները, ինչո չափով դա նաև պատասխանի, այս բովանդակային պատասխանի մի մասը կազմի։ Տեսեք, մենք ունենք Սփյուռքի գլխավոր հանձնակատարի գրասենյակը, նախարարությունը անունը փոխվում է, բայց իրը, ասենք, իրականությունը բովանդակային շատ չի փոխվում։ Եվ ունենք շատ ի տարբերություն նախարարության, ունենք փոքր աշխատակազմ։ Մեր աշխատակազմը այսօր չի անցնում 40 հոգին եւ մենք ընդլայնվելու մարդկային ռեսուրսի իմաստով նպատակ չունենք եւ նպատակը հարմար չենք էլ տեսնում։ Ամեն դեպքում մենք այդ փոքր անձնակազմը, որի մեջ Իմիչայլոց մտնում է նաեւ հայրենադարձության ինտեգրման կենտրոնի աշխատակազմը, որը շատ կոնկրետ գործառույթներ ունի եւ ներգրավված չի համայնքների հետ մեր աշխատանքի ամենօրյա գործի հետ, այլն դրանք ներգրավված չեն այդ գործի մեջ։ Այս փոքր աշխատակազմով էֆեկտիվ ձևով հսկական մեր Սփյուռքի հետ գործունելը մի քիչ դժվար է, մեղմ ասած։ Հիշենք, որ զուտ մենք այդ 7-8 միլիոնի մասին չենք խոսում, մենք խոսում ենք նաև աշխարհագրականորեն շատ ծբրված 7-8 միլիոն մարդու մասին։ Անցյալում եղել են փորձեր, օրինակ Արկոս նախարարությունը չոր կցորդի է ուղարկել որոշ մեծ համայնքներ։ Դեսպանությունների վերջակայքում։ Այո, հիմա բերում եք հարցի երկրորդ կեսին, ես հիմա կանցնեմ երկրորդին, բայց առաջին մոտիվացիան դա այդ մեր կարողությունների ընդլայնումն է։ Երևանից մարդ են ուղարկել, բայց չեն ուղարկել Սփյուռքի նախարարությունից, ուղարկել են Արգոս նախարարությունից։ Մեծ իմաստով այդ էքսպերիմենտը մեծ ծախողում է եղել, ոչ ոք չի իմացել, որ նման մարդիկ կան։ Հետևաբար չենք ուզում դա կրկնել։ Երևանից ուղարկել մարդ ուղարկելը մեր համար անընդունելի դարձավ։ Համայնքի չէ ընտրվում։ Այո, հիմա երկրորդ մասը։ Տեսեք, ասում եք, բայց այնտեղ մենք դիվանագիտությունն է, դիվանագիտական ներկայացություններ ունենք, դա կարող լինել դեսպանատուն, կարող լինել նաև այլ գործարքներ ունեցող գլխավոր հիպատոս կամ պատվոր հիպատոս, բայց սրանք շատ կոնկրետ ֆունկցիա ունեցող օրգաններ են։ Դիվանագիտական մեր կազմը դիվանագիտության համար է նախատեսված։ Մեզ անհրաժեշտ է, միշտ է անհրաժեշտ եղել, բայց պատերազմը ցույց տվեց, թե դիվանագիտություն չունենալու հետևանքները ինչ են լինում, երբ որ քո վրա հարձակվում են մի քանի պետություն եւ ամբողջ աշխարհը լուր նայում է, ու դու պարզում ես, այդ օրերին պարզում ես, որ դու չունես դիվանագիտական ոչ մի բազա, որ հարաբերություն չունես ոչ մի պետության հետ, ոչ մի պետություն նույնիսկ ծպտուն չի հանում քո օգտի։ Սա դիվանագիտության թերացումն է թերևս։ Իհարկե, եւ թերացման նաեւ պատճառներից մեկը նա եղել, որ տասնամյակներ շարունակ դիվանագետներին ուղարկել են պաշտոնի, բայց մարդիկ համայնքում գտել են այդ comfort zone կոչված այդ կոմֆորտային գոտին, որտեղ հաճելի է կարելի մարդկանց հետ ծանոթանալ, ուտել, խմել, միջոցառումից միջոցառում գնալ, դա կործանարար հետևանքի ունեցել մեր համար։ Հիմա մենք չենք ուզում, որպեսզի այդ ավանդույթը շարունակվի, այսինքն պետության իմաստով եմ ասում, եւ ըստ այդմ որոշվեց, որ այս երկու նպատակները, այսինքն մեր կարողությունների ինլայնման եւ մեր դիվանագետներին բեռնաթափելու հանգիստ թողնել, որպեսզի իրենք դիվանագիտությամբ զբաղվեն, ստեղծում են հանձնակատարների ինստիտուտը։ Բայց դուք համակարգում են գործունեությունը միմյանց հետ, որտեղ իրենք են ասում։ Համակարգում իրենք չեն համակարգում, որտեղ դա իրենց գործարանը չի, իրենք իհարկե մեր ցանկությունը որ համահունչ լինեն։ Հիմա տեսեք, առաջին նշանակումը եղել է անցյալ տարի օգոստոս ամսին, չեմ սխալվում, շատ փոքր համայնքում, որտեղ նաև կարևոր էր, որպեսզի փոքր համայնքում, որպեսզի տեսնենք ոնց է աշխատում։ Հիմա այս տարի արդեն 15 նշանակում եղել է, մենք մի 10 նշանակում առնվազն կունենանք եւս, բայց բոլորը եվրոպական պետություններում են։ Արձագանքներ կան արդեն համայնքներից։ Իհարկե, տեսեք, կան եւ ինչ եւ մի բան էլ հիշեցնեմ, ինչու մենք նշանակումները անցյալ տարի երկրորդ կեսին սկսեցինք, չէ՞ որ օրենքը ընդունվեց
եթե հիշում եք 21 թվականի նոյեմբերին, բայց մենք 2 տարի ես գնացել եմ համայնքներ եւ տեղում բացատրել եմ սա ինչ է, որովհետեւ մարդիկ անակնկալի չգան, մարդիկ չասեն էս ինչ է կամ արդեն վատ նորություններ էին տարածվում, որ Երևանից ուզում են ձեզ վերակացում նշանակել, Երևանից մարդ են ուղարկելու եւ այլն։ Մենք փորձեցինք մարդկանց հույզերը եւ անհանգստությունը փարատել եւ նոր սկսեցինք նշանակումները։ Հիմա ինչպես ենք ընտրում այս մարդկանց։ Տեսեք, շատ ճկուն մենք նշանակման process-ը ենք ընտրել, ինչու՞, որովհետեւ ում ենք ընտրում կախված է կոնկրետ համայնքից։ Բայց մի քանի բան ընդհանուրեն բոլոր հանձնակատարների դեպքում, նրանք պետք է լինեն կարող, պետք է լինեն կամեցող, պետք է ունենան հեղինակություն եւ պետք է ունենան մինիմալ ընկալվածություն եւ ընդունելություն համայնքի կողմից։ Մենք ասենք մինիմալը ո՞րն է։ Մինիմալը ասելով ես ասում եմ, որ ինչ որ քրիտիկական mass-ը պիտի լինի համայնքում, որ իրենց հեղինակություն է համարում, որովհետեւ հարցը պետք է վերաբերի կամեցող բառին, կամեցող ում հանդեպ, պարոն Սինանյան։ Ահա, կամեցող նման աշխատանք անելու, որովհետեւ անշնորհակալ աշխատանք է, տեսեք, կարգավիճակ ունես, վարչապետի արտահաստիկային խորհրդատու, աշխատավարձ չես ստանում, այսինքն չկա կոմպենսացիա, դու փաստորեն դառնում ես կամավոր սփյուռքի հանձնակատարի ներկայացուցիչը համայնքում։ Եվ դե ցանկությունը պիտի ունենաս, թե չէ այդ նման պայմաններով ամեն մարդ չի որ պատրաստվում է համաձայնվել։ Հետևաբար այս կրիտերիան ընդունելով, որթեգրելով, իհարկե հարմարվում ենք տեղի համայնքի սպეციფიկային, տեղի համայնքի մանրամասներին, եւ եթե դուք նայեք օրինակ տեխնացուին, այն մարդիկ, որոնք ներկա էին գագաթնաժողովին եւ գագաթնաժողովի ընթացքում նաեւ վարչապետի հետ իրենց առաջին հանդիպումն անցկացրեցին, կտեսնեք, որ այնտեղ կան հին Սփյուռքից, ասենք մի պետությունում գործող ամենահեղինակավոր, ամենահին ու ամենահարգված բիզնես մարդը եւ նաեւ հասարակական գործիչը, եւ կան ասենք երիտասարդ մայր, որը էլի համայնքի ամենաակտիվ անձանցից մեկն է։ Ուզեմ ասեմ, ոչ մի շաբլոնի մեջ նրանք չեն տեղավորվում, փորձել ենք հնարավորինս ճկուն լինել։ Իրենց նաեւ պատասխանատվությունները մենք այնպես ենք տվել իրենց մեր ակնկալիքները հանձնակատարներին, որպեսզի ճկուն լինի եւ կարողանան հարմարվել իրենց համայնքի կարիքներին։ Որտեղ գիտեք, մի բան է ասենք, տեսականորեն եմ ասում, Լիոնում լինել հանձնակատար, մեկ այլ բան է լինել Վարշավայում հանձնակատար, որտեղ այնտեղ համայնքի չափսերի նույնիսկ համատական եւ բարդության իմաստով էլ համատական չի կարող լինել։ Պարոն Սինանյան, նայեք, համայնքներում կա ինչ-որ ստատուս քվո, որը ձևավորվել է տասնամյակների, հարյուրամյակների ընթացքում։ Արդյոք այս ինստիտուտը ներդրվել է ի հեճուկս արդեն եղած կարգերի, արդյոք հնարավոր են լարվածության նոր օջախներ, որովհետև այնտեղ արդեն շատ վաղուց կան ավանդական կառույցներ, կուսակցություններ, ինչ որ կոնսոլիդացիա լինելու է, թե հակառակը, ոնց որ մեկը մյուսին հակառակ է գործելու։ Ի վերջո համայնքի կառուցողական ընթացքը ապահովելու համար սա կարևոր հարց է։ Տեսեք, մենք այս նշանակումներով եւ Սփյուռքի հանձնակատարի ինստիտուտի ձևավորմամբ որևէ նպատակներ արժե չենք դրել ընդհատելու համայնքային կյանքը, խառնվելու համայնքային ներքին կյանքին, որևէ նման նպատակ ոչ միայն չենք դրել, այլ համարում ենք նման գործունեությունը ապա կառուցողական եւ ապա արդյունավետ։ Անարդյունավետ ինչու՞, որովհետեւ հիշեք, ամբողջ տրամաբանությունը հանձնակատարների մեր կարողությունների ինլայնումն է։ Եթե մենք նշանակում ենք մարդ, որը կոնֆլիկտ է ստեղծում համայնքում կամ կոնֆլիկտի պատճառ է հանդիսանում, նշանակում է, որ մենք մեր նպատակին չհասանք։ Հաշվարկել եք, այսինքն այս ռիսկը հնարկել եք, չբացառելով, որ ամեն բան հնարավոր է, գիտեք, ի վերջո հիշեք, համայնքներում ուժեր կան, որոնք շատ անկախատեսելի են, որոնք ինչ որ կոնկրետ օրակարգ ունեն, որը հաճախ կապված է պետության հետ, կառավարության դեմ լինելու հետ, չեն բացառում, որ նման բան կլինի, բայց ինչ խոսք, որ մեր միտումը նաև որպեսի լինի շատ առողջ կառուցողական հարաբերություն բոլորի հետ, եւ այդ իմաստով այն համայնքներում, որտեղ որ շատ սուր է, որքան որ սուր է, այնքան նուրբ ենք մոտենում, այնքան զգուշավոր ենք մոտենում, եւ այդպես էլ շարունակելու ենք, որտեղ կրկնում եմ, դրա հակառակը կլինի մեր նպատակների հակառակը։ Եվ վերջին թեման, այսպես ասեմ, չասեմ, հարցը վերաբերում է գաղափարական ուղղվածության, ինչպես դուք նշեցիք, նայեք, վերջին հարցազրույցում, որը դուք տվել եք Պետրոս Ղազարյանին, հարցին ի պատասխան, թե այսօր այդ գաղափարը չկա, Արցախը չկա, հայոց ցեղասպանության ճանաչման հարցը եկեք ընդունենք, որ այսօր գոնե այդքան այլևս արդիական չէ, դուք պատասխանցիք, որ այդ գաղափարը Հայաստանն է, բայց այդ Հայաստանից էլ հաճախ հակասական հայտարարություններ են հնչում,
ցեղասպանության, ինքնության, պատմության վերանայման, այս մեսիջների խնդրահարույց լինելը քննարկում եք վարչապետի հետ։ Նույն գաղտնաժողովի ժամանակ նա հայտարարեց, որ մեր բոլորիս պրոբլեմն է եղել հայրենասիրությունը։ Դուք բայց տեսեք, եթե դուք շատ ինձ լսեցիք, այո, այնտեղ կա կոնտեքստ, ես կոնտեքստը ինքը ասում է այդ հայրենասիրությունը։ Հիմա ես էլի շատ հայրենասեր եմ, այլ արդյոք շատ ուժգին է, խոսքը շատ ազատություն ունի եւ մանավանդ երբ որ հնչեցվում է ամենաբարձր մակարդակը։ Իհարկե, եւ շատ դյուրին է նաեւ այդ խոսքը ցանկության դեպքում, ոչ թե թուր մեկնաբանել, թուրը մռնել նույնիսկ, շատ դյուրին է դա, անկասկած։ Հարցը հաղորդակցության է վերաբերում, մեսիջներին, այս հարցերը քննարկվում են։ Այս հարցերը քննարկվում են, եւ տեսեք, մենք անկասկած ունենք ընդհանրություն պետականակենտրոնության, Հայաստանի Հանրապետությունը որպես միջուկ Հայաստան-Սփյուռք հարաբերությունների տեսլականի մեջ, այսինքն անկասկած Հայաստանը եւ կոնկրետ Հայաստան ասելով հասկանում Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետության գոյություն ունենալու գեր նպատակը մեր գործողությունների առանցքում է ըստ մեր պատկերացումների։ Եվ այստեղ պետք է գործել մի վնասիր սկզբունքով։ Իհարկե, պետք է գործել մի վնասիր։ Մենք, գիտեք, հենց նոր մենք էլի մի հետարքիր ձևաչափով հավաքի էինք, Նուբարաֆյաններ կազմակերպել, հրավիրել էր օգտվելով արդից հրավել էր Հայաստանում գտնվող մի շարք, այսպես հայտնի եւ շատ գործունյա, այսինքն տարբեր բնակավարներում Հայաստանում մեծ ներդրում ունեցող տարբեր անձանց, ինչպես նաեւ պետական որոշ պաշտոնյաների, որոնք իրենց գործնական բնակավարում շփում ունեն Սփյուռքի հետ եւ լավ հարաբերություն նաեւ Սփյուռքի հետ, եւ այդ քննարկման ընթացքում էլ տարբեր կարծիքներ հնչեցին, բայց մի բանը միանշանակ էր, որ մենք ընտրություն ունենք շատ խոսելու, ոչինչ չանելու, շատ խոսելու, խանգարելու կամ քիչ խոսելու եւ շատ անելու, եւ բոլորը միանշանակ համամիտ են, որ երրորդ տարբերակը լավագույնն է, որովհետեւ մենք ժամանակ չունենք, մեր ճշտամիները մեզ ժամանակ չեն տալու եւ չեն տալիս, մենք ունենք լրջագույն գոյաբանական խնդիրներ եւ ընդ որում ունենք հսկական ներուժ, որը դեռ չենք կարողացել ակտուալիզացնել, կենտրոնանանք դրա վրա։ Եվ ի վերջո ունենք ինքնության հիմնասյուներ, որոնք թերևս պետք է անձեռնմխելի լինեն։ Իհարկե ունենք ինքնության։ Այդտեղ չի կարող լինել բանավեճ, քննարկում, երկու կարծիք։ Իհարկե, գիտեք, այդ հիմնասյունները թե որոնք են, կա որոշ անհամաձայնություններ, բայց այն, որ մեր հայ լինելը անսասան է, եւ այս դեպքում ես նաեւ դի շատ նրբանկատ լինեմ, հիշեմ, որ մեր երկրում նաեւ ապրում են ոչ ազգությամբ հայեր, որոնց համար Հայաստանը հայրենիք է, կամ դարձել է, կամ հայրենիք եղել է, դա մեր եզդի եղբայրներն են, մեր ակուիրի եղբայրները, ասորի մեր քույրերի եղբայրները, նրանք միանշանակ մեր պետության սիրելի զավակներն են եւ մեր հայրենիքի անբաժան մասն են, ես ուզում եմ դա միանգամից ասել, իրենք դա ապացուցել են օր ու գիշեր, մենք էլ պետք է ապացուցենք օր ու գիշեր, որ իրենց հավասարապես սիրում ենք եւ Հայաստանը նաեւ իրենց հայրենիքն է, բայց մեր հզուտ հայերիս համար իհարկե սա մեր պատմական հայրենիքի այն մասն է, որը հրաշքով կարողացել ենք պահպանել, պաշտպանել եւ ամեն բան պետք է անենք, որպեսզի պահենք առհավետ, որովհետեւ եթե որևէ տեղ հայ ազգը մնալու է եւ գոյատևելու է, դա լինելու է Հայաստանի Հանրապետության տարածքում։ Այս դրական նոտայի վրա ավարտենք մեր զրույցը, շնորհակալ եմ։ Ես եմ ձեզ շնորհակալ։ Հիշեցնեմ, Civilnet-ի ստուդիայում էր Զարե Սինանյանը։